Հակառակ օրը հրետանային ինտենսիվ կրակի տակ է պահել ողջ առաջնագիծը, ինչպես մնացած բոլոր պաշտպանական շրջաններում, այնպես էլ մեր զորամասում, իսկ զորամասի ձախ թևում, որտեղ մյուս գումարտակն է պաշտպանությունը զբաղեցրած, հակառակորդին հաջողվել էր օգտագործելով տեղանքը լեռնա անտառային տեղանքը չդիտարկվող դուրս գալ գումարտակի մտվից, չպահողմի դիրքում նստել և այնտեղից կրակ վարել գումարտակի մտվերի վրա։ Միաժամանակ այդ պահին, որ հակառակորդը հրետանակոծության ու մեծ տրամաչափի խոշոր գնդացներով հրթերը հրետանակոծում էր գումարտակի մտվն, այդ ժամանակ հակառակորդի ուղղաթիռը, հիմա հակառակորդի դիտակետը երևում է ձախ թևում, հակառակորդի ուղղաթիռը ճանապարհն էր հրթերակոծում, այնուհետև մյուս ձեսանտ, որ հետագայում պիտի իրենց խնդրի համաձայն 18 հոգի ըստ հետախուզական տվյալների հակառակորդի դիվերսիոն հետախուզական խումբը, որ պիտի իջեցվեր մեր խորքում, մեր ժամկետային հրաձիգ զենիթայինի դիպուկ կրակից հակառակորդի ուղղաթիռը խոցում այն բլրի ստորոտում Մանուկյան Գևորգի Լենինականից, եթե չեմ սխալվում, Շիրակի մարզից է Զինծառայողը, և հակառակորդի այդ առաջնագիծը մխրճված 40-50 հոգանոց խումբը, ինչքան զինամթերք ուներ, փորձեց ՄՏՎ-ն գրոհել, իսկ մեր հերթապահ կրակային միջոցները համարյան նույն բարձրության վրա գտնվում էին բլրի մյուս կողմին, իրենց նույն բարձրության վրա, և նրանց անսպասելի պատասխան, միաժամանակ անսպասելի բացած կրակից հակառակորդը ուղղաթիռը կորցնելուց և դիմադրության հանդիպելուց միանգամից հետ է շպրտվում ու խոճապար հետ է նահանջում, բայց առաջնագիծը զննելուց պարզվել է, որ հակառակորդը շուրջ 7-8 դիրքի ուղղությամբ ականադաշտերը մեր առաջացել բացել էին և պատրաստ էին զորքերը, որպեսզի ինչը ձախ թևում հաջողության հասնելու դեպքում գրոհին նաև մնացած ուղղությունները։ Ապահելան գործողություններից հետո հակառակորդը Թալիշում խայտառակ պարտություն կրելուց հետո, որտեղ օգտագործել էր իր հատուկ նշանակության բրիգադի ստորաբաժանումները, Յաշմա կոչված, և տիրելով մեր առաջնագծին Մադաղիսի Թալիշի այդ հատվածում, կրելով կենդանի ուժի մեծաթիվ կորուստներ, շուրջ 1 դիրքում, 170 դիրքում հակառակորդը մեր ժամկետային զինծառայողների կողմից կորցրել է 100-ից ավել, մոտ 100 զինծառայող հատուկ նշանակություն, մենակ 23 դիակը թողել է առաջնագծում մեր խրամատի մեջ, որը հետագայում փոխանակել ենք գերինների և վիրավորների ու զոհվածների դիակների հետ։ Եվ այդ խայտառակ պարտությունից հետո հակառակորդը դեռ ըստ մեզ ուշքի չի եկել ու դեռ չի փորձել լուրջ դիվերսիոն գործողություններ կամ ռազմագործողությունները իրականացնելու համար։